Եթերում Ենոքավանցի Արտակչի Բուխչյանի հեղինակային Ենոքավանի հանրապետություն հաղորդումն է, սա մեր այս տարվա 2020 թվականի առաջին հաղորդումն է, արդեն նշել ենք մենք տոնական օրերը, նոր տոմարով նոր տարին, հին տոմարով նոր տարին և փորձենք ամփոփել ու հասկանալ, թե ինչպես են Ենոքավանի հանրապետությունում նշել ամանորը ենոքավանցիները։ Բարև ձեզ, պարոն Չիբուխչյան, շնորհակալ եմ մեզ հյուր գալու համար։ Խնդրեմ մի փոքր պատմեք, թե ինչպես անցան տոնական օրերը Ենոքավանում։ Շնորհակալություն հրավերի համար։ Նախ շնորհավոր նոր տարի, Սուրբ Ծնունդ, հայտնություն, աստվածահայտնություն, բոլորին շնորհավոր։ Ենոքավանում, Ենոքան Հանրապետությունում կա բնակավայր և կա հանգստի գոտի, հանգստյան տեղ։ Բնականաբար հանգստյան տեղը ապագա ռեզորտում կոնկրետ։ Մենք 2008 թվականից նշում ենք նոր տարի։ Եվ 2008 թվականից մենք հավաքվել ենք ընտանիքով, նստել, շփվել ենք մասնագետների հետ, մարդկանց հետ, թե ինչպես կազմակերպենք նոր տարվա նշումը ապագա ռեզորտում, որպեսզի նա դառնա յուրահատկություն, որպեսզի ինքը բերին մեզ մոտ այն հյուրերին, ում հետ մենք ցանկանում ենք շփվել ինքներս, որպեսզի նաև շփվելով մենք փոխվենք, ավելի լավնանանք, հղկենք մեր գործելաոճը։ Եվ կա բնակավայր, Ենոքավան բնակավայրը, որտեղ մարդիկ նշում են իրենց նոր տարին, ինչպես դա եղել է ընդունված տարիների վեր։ Ասենքը մարդիկ հավաքվում են, մեծ հետան են նստած, սեղան են գցում, երիտասարդների հյուր են գնում իրենց կողմից հարգված, սիրված, ընդունված մարդկանց, փոքրերը դուրս են գալիս, եթե ստարիզում չկա ցավոք սրտի, որ ձնագնդիկ են խաղում, ուրախանում են, ուրախություն, տոնախմբություն, գյուղում, բնակավայր։ Դե իսկ մենք ինչ որոշեցինք 2008 թվականին, սա մեր առաջին նոր տարին էր, առաջ անգամ մենք դեզ նոր տարուն ենք բացվել, կարելի ասել 2008 թվականին, այսօրվա վիճակով արդեն երբ որ կային շինությունները, կային ոչ թե վրաններ էին կամ չգիտեմ ինչ էր, այլ շինություններ կային, ռեստորանատիպ ինչ-որ մի տեղ կար, այդ ժամանակ որոշվեց, որ սիմս հարիսա ենք տալու, դա ժամը 6-8 կողմերն աչեմ իչում, որից հետո բոլորով իչտում ենք հյուրերով, իչտում ենք մեր ներքևի տարածքը, որտեղ խարույկ է վառվում, մարդիկ ինչով իրանց ցանկությունները են ինչ չեն ուզում, թղթում են, գրում են թղթի վրա, տալիս են կրակին, ինչ-որ այլ ցանկություններով սրվակներ են լցնում, որ դա պահեն, դա պետք է իրականանա, նվերներ են ստանում, ձմեր պապիկն է գալիս, բնականաբար շատ բնական ձմեր պապիկ, դե ապագա ռեզորտում են ձյով պետք է գա, ինքով ոնց պետք է գա, ու բերի մանավերներ… Ով է ձեր ձմեր պապը, դուք եք, պարոն Չիբուխչյան… Չէ, ձմեր պապիկ է, ես չեմ, մենք ունենք ավանդական ձմեր պապ, ես մարդը քանի երիտասարդ, դա մի 50 տարի ձմեր պապ ալինելու, հետո կարող արդեն իր իսկական մորուքով գա, որպես իսկական ձմեր պապ, այդ ժամանակն էլ ա գալու, արդեն ես չեմ տեսնի, բայց տեսնողները կտեսնեն, ու նվերները ստանում ենք, բարձանում են վերև, ու այնտեղ արդեն սկսվում են խաղեր, ներկայացումներ, որին մասնակցում են բոլոր մասնակիցները, բոլորով միասին, բոլորով միասին, ու այս ամենը 2008 թվականից մինչև հիմա անդադար կրկնվելով վերածվել ավանդույթի, սա արդեն ապագա ռեզորտի ավանդական նոր տարվա ամանորի նշելու կարգն է դառել։ Լավն է թե վատը, դա էական չի, էական է ինե, որ այս կարգին ունեն հետևորդներ և մեր հյուրերի 60-70% արդեն մեր մոտ ամանորի անցկացել 2-3 անգամ,
Այսինքն նրանք են, ովքեր ընդունում են ժամանցի այդ ձևը։ Այո, այդ ձևը ընդունում են, բոլորը իրաճանաչում են, ընկերացել են արդեն, շփվում են, սա եղել մեր ցանկությունը, նպատակը, այդպես է շարունակվում։ Չունենք հերոստատուս, չենք դեմ հերոստատուս, ինքնասիկ եւ հերոստատուսը, եւ ներկայացնողը, եւ երկող պարողը։ Հիմա եթե մի քիչ ավելի ընդհանրացնենք, ինձ թվում է մենք կարիք ունենք, անցյալ անգամ էլ ենք այդ մասին խոսել, կարիք ունենք մասնագիտական համույթի, ինստիտուցիոնալ կառույցի, որը մեզ ցույց կտա, թե ինչպիսին կարող է լինել ավելի լավը, որ մենք այնից սովորենք։ Դրա մասին կարծես չեն էլ մտածում, արդեն կան ձևավորված ավանդույթներ, թե ինչպես պետք է նշեն ամանորը Հայաստանում, թեև կարելի ասել, որ այսօր արդեն երիտասարդների մեծ մասը կարծես չի ընդունում մեծերի նշելու ձև այդ ավանդույթները, և մեծ մասը գնում են տնից դուրս։ Սովորաբար ամանորը համարվում է ընտանեկան, տանը նշելու տոն։ Հիմա նայեք, այդ տնից դուրս գնալը մեծ մասը հայաստանցիներին, գնում են հայաստանցիները, գնում են Հարևան Վրաստան, լավ են անում, գնում են այլ երկրներ, դա էլ շատ լավ անում, ու սա արդեն դարձել է ավանդություն։ Երբ որ չէին կարողանում գնալ, չէին գնում, եւ այդպիսի ավանդություն չկա։ Այսինքն ավանդություն ինքը ինչ որ մի անգամ գծեցիր եւ ավարտվեց, ինքը կյանքի հետ, պատմության հետ, զարգացման հետ փոփոխվելու է, հետո դառնում է ավանդ։ Բայց տեսեք, ժամանակին կար մի հատ շատ գեղեցիկ կինոհամերգ, այդպես ֆորմատ գոյություն ուներ, կոչվում էր Շիրակի Մեղեդիներ, հարսանիքի արարողություններ, եւ Հայաստանում բոլորը որոշեցին, որ հենց այսպիսի արարողությունն է հայկական ավանդական հարսանիք։ Կար կինոֆիլմ Հրաշք, Հրաշք կինոֆիլմ Երանկյունի, որ ցույց տվեց, թե ինչպիսին պետք է լինեն հայ վարպետները, որ հայ վարպետները այսպես են աշխատում, այսպես են իրենց հարաբերվում, այսպես են երիտասարդներին փոքրերին զարգացնում, պահում, մեծացնում։ Մենք ենք մեր սարերը ֆիլմը, ինքը հայ գյուղացուն սովորեցրեց, թե ինչպիսին ինքը պետք է լինի, որն է իսկական գյուղացին, որն է գյուղացու հպարտ կեցվածքը, ազնիվ կեցվածք սովորեցրեց։ Մենք ու այդպիսին չէինք, մենք այդպիսին դարձանք։ Հիմա նույնիսկ հետ վերհիշելով, այսինքն մշակույթը արվեստի միջոցով ձևավորվում է այդ մոդելը, որը իհարկե, բայց դա վերցվում է նույն գյուղացու կերպարից, չէ՞, լավագույն կերպարը վերցնում է։ Այդ վերցնողը, նայեք, եթե ես լինեի Մարտիրոս Սարյան, ունենայի իր նման տաղանդ և նկարելուց լինեի, ես էլի Հայաստանն էի նկարելու, չէ՞, ես ու չէի նկարելու Անտարկտիդան, որտեղ չեմ եղել։ Հիմա այս արվեստի մարդիկ, մշակույթի մարդիկ, ազգագրագետները, պատմաբանները, գիտնականները, սրանք եթե փորձեն մեզ ցույց տալ այն ձևը, որը պետք է դառնա, զարգանա, ավանդույթ կարգավիճակ ստանա, իրանք դա օդի չեն վերցնելու, մեր պահվածքից են վերցնելու, մեր պահվածքի լավագույններից են վերցնելու, վատագույններ են կողմ էին դնելու։ Իհարկե, չէ՞, մենք դա կարիք ունենք, մենք դա կարիք ունենք։ Ես հիմա, քանի որ նոր տարի ենք մտնում, արդեն 5 տոմարով, ինչպես նշեցիք, ես ուզում մարդից օգտվել և հրավիրել գիտությունների ազգային ակադեմիայի գիտական կոլեկտիվների, իրենց ղեկավարների հետ հնարավորից մատչելի շատ էժան գնով, սիմվոլիկ գնով գան ապագա ռեզորտ, մի շապատով հանգստանան, բայց շապատվա ընթացքում իրենք էլ ինտերակտիվ լեկցիաներ կարդան, դասախոսություններ կարդան մեզ համար և մեր հյուրերի համար, ենթակառուցվածքների համար։ Գիտեք ինչ, ես արդեն մոռացել եմ, ասեմ ինչի, որտեվ ես սենց որ նայում եմ, չեմ կարողանում հասկանալ, որտեղ են մեր գիտնականները, ինչով են նրանք զբաղվում,
Ես համոզված եմ, որ իրենք կան։ Համոզված եմ, որ շատերը գիտությունից դուրս են եկել, որովհետև իրանց բանը դեռ նոր չի եղել։ Այո, ցավոք։ Մեր պատկերացրեք, եթե այստեղ մեկնեմ մի լավ տնական սիրուն խնձոր։ Ու մի ամբողջ շաբաթ, մինչև իմ հաջորդ այստեղ գալ, ես խնձորին ոչ մեկը տանձի պոչի տեղ չդներ։ Ինչ տեղի կունենար ես գեղեցիկ լավ տնական խնձորի հետ։ Ճիշտ է, պետք է թարմացնել նրանց, հնարավորություն տալ, որ պետք է գիտնականը գիտնականը տեղ դնես։ Ներկայացնեն, այո։ Եթե ես տուն եմ կառուցում ու կառուցում եմ իմ ճաշակով, իմ, ինչպես ասում են, մեր մոտ քթի ծակով եւ ինժիներինգի մասով եւ կառուցելու մասով եւ ամդանները գցելու մասով եւ ոնց կամ այդպես էլ անում եմ եւ ոչ մի բան տեղ չեմ դում նախագծողին, ճարտարապետին, ճարտարագետին, այդ մարդիկ էլ ոնց զարգանան, իրանք կարիք, եթե պահանջարկ չկա, իրանք ոնց են զարգանալու, իրանց տեղ գծագրող ա գալու, նստի, ասի ես ճարտարապետ եմ, բայց ինքը գծագրող ա ընդամենը, ինքը ասելու ա գծելու ա այն, ես ասում եմ, ոչ թե ասելու ա ոչ այդպես չի կարելի, այսպես պետք է անես։ Այսինքն այդ նոր տարվա ավանդույթ պոչեսյալը, նաև ինչու՞ չէ պատվերներ տալ գիտությանը, որպեսզի ինչ-որ հարցեր կան, որոնք անլուծելի են թվում, փորձեն գիտնականները իրենք լուծել այդ հարցերը, առաջադրանք է պետք գիտնականներին։ Իհարկե, դու առաջին պատվիրատուն ով պետք է լինի, առաջին պատվիրատուն պետք է լինի պետությունը իր կառույցներով, այսինքն մշակույթի նախարարությունը, պատվիրակիցը տվեք ինձ, խնդրեմ, ինչպես պետք է մշակութային ոլորտի մշակույթը, ինչպես պետք է զարգացնենք, ինչու այսպես պետք է զարգացնենք մշակույթը, որպեսզի մարդիկ այսինչ ձևով վերափոխվեն, զարգանան, չգիտեմ, ազգային ժողովը ասի, գիտեք ինչ օրենք ենք ուզում ընդունենք, ընտրական օրենս գիրքը, խնդրեմ գիտնականներ, ասեք ինչպիսի օրենս գիրք գրենք և որը ողողությամբ կտանի, որպեսզի ընդդրություն կատարեն։ Այսինքն պետությունը, պետական կառույցները պետք է լինեն ընտրողը գիտնականների տված որոշումների, իմանալով թե իրանք որտեղ են գնում, ողողությամբ են գնում։ Մենք արդեն մասին քանի անգամ զրուցել ենք, բայց սա անվերջանալի թեմա է, անվերջանալի, որովհետև դրա բացը կա և հիմնական մասնագետը պետք է որոշի, թե ինչպես պետք է կառուցել, ինչպես պետք է գնալ, ինչպես պետք է կազմվի պլանը։ Մեր դեպոսը Սաստանցը ռեթ, ինձ թվում է, երբ որ էպոսը գրի առնվեց, հավաքվեցին տարբերակներ, խմբագրվեց և գրի առան Սաստանցը ռեթ էպոսը։ Եթե մենք մափողոցում հարցնենք մեր էպոսը ինչպես է կոչվում, կասեն Սասնուցի Դավիթ, մեծ ամասնություն կասի Սասնուցի Դավիթ, չէ Սասնաց առետ, ես միակ բանը որ փոխվեց, բայց եվ որ գրի առանք, իք էլ էպոս չի արդեն, ինք էլ բակ գիրքը, չէ որ էպոս պետք զարգանա, ինքը բանահյուսությունը, նույն ավանդությունը պետք զարգանա ընդհանուր, բայց ողողությամբ զարգանա։ Անընդհատ պետք է, այն ժամանակ, որ ամեն մարդ չի պատմել այս էպոսը, ժամանակին պատմիչն ա, պատմող մարդն ա պատմել, տան մեծը, նստել ա, պատմել ունակություն ունեցող, խարիզմա ունեցող, սելա պատմել ա, նրանք մի բան հորինել ա, մի գեղեցիկ դրվագա ներս բերել, որ իրա թորներին դուր գա, սա այս թորը մեծացել ա, 7-12-20 թորից մեկը լավ պատմող ա դառնել, իրա ձևով ա պատմել, ու տենց գնցել ա զարգացում։ Հիմա նույն ձևով փաստորեն այսօրվա երիտասարդությունը, այսօրվա սերունդը նոր տարվա արդեն արմատացած այդ ավանդույթները կարծես չեն ընդունում և փորձում են տնից հեռու նշել ամանորը, հոգնել են գուցե նշելու ձևից, մենք մեր նշելու ձևից ենք գուցե հոգնել, սա էլ իր հերթին էպոսի նման զարգացում։ Ես հիշում եմ դեմ շարժումը, դեմ կետ եմ, հոյակապա, բրենդինգի տեսանկյունից, ներկայացնելու հոյակապա, բայց բովանդակությամբ ինքը դեմ է, ու դա լավ չի, չեմ ընդունում, ես չեմ ընդունում, չեմ ընդունում, ճիշտ է, որովհետև պետք է ցանկությունը նկարող կարուցողական, բարերը կարուցողական պետք է լինի ցանկությունը, բայց եկեք հիմա հետևյալ հասկանք, իսկ ինչ է առաջարկվել մեր երիտասարդներին, ասենք առաջարկել են 10 տիպի
նոր տան հասկացնելու ձև, եւ իրանք պետք է ընտրեն 10-ից 1-ը, դենց առաջադ կեղել, այն չի եղել։ Չի եղել, իրենք արդեն հասկանում են ոնց է պետք անել, տնից հեռու են ուզում լինել, ավելի ազատ, ավելի անկաշկանդ գուցե, եւ այստեղ իհարկե մի պահ կա նաև, որ հայաստանցիները ուզում են հանգստանալ նաև երևանցիները։ Մարզերում, սակայն գնի բարձր դինելու հանգամանքով պայմանավորված հանգստյան տների գերադասում են գնալ պարզապես Թիֆլիսում նշել ամանորը։ Կոնկրետ իմ խմբագրությունում իմ գործընկերներից մի մասը գնացել էին Թիֆլիս նշելու, թեև բոլորն էլ նշում են, որ մեծ սիրով կմնային և կնշեին Հայաստանի մի որևէ մարզում հանգստյան տանը։ Գիտեք ինչ, եվ ասում ենք գների բարձության մասին ենք խոսում, գինը շուկայական հարաբերություններում գոյանում է ինչպես, կա պահանջարկ, կա առաջարկ։ Եթե Հայաստանում մնալու տեղ չի եղել, հանգստյան տները զբաղված են եղել բոլորը, մեծամասնություն այսպես ասենք, ունեցել գները պետք է բարձր լինեն, բնականաբար։ Սպասարկման որակը պետք է այլավելու բարձրանա, բնականաբար։ Արդյունքում Հայաստան եկան մեծ քանակությամբ զբոսաշրջիկներ, տուրիստներ։ Մենք դա ենք ուզում, չէ՞, եկան։ Ու եկան այն տուրիստները, ովքեր բարձր պահանջարկ ունեն, այսինքն իրանք չեն եկել մի կերպ յոլա գնալու, մի կերպ մի կտոր հաց ուտելու, եկել են լավ սպասարկման հետևից, եկել են լավ առաջարկի հետևից են եկել։ Դե մի մոտ էլ, ովքեր չեն կարողացած այդ տեղավորվեն, ցանկացել են գնան հանգստանալ այլ տեղ, գնացել են վրաստան, դա շատ լավ է։ Եվ երկիր են փոխում, միջավայր են փոխում։ Գնացի մի բան տեսան, սովորեցին, հասկացավ, որ դու մի ասի, ես ինչ երևույթը, դու մի ասի Խինկալին, քանի որ Չիլիկի մոտ Թիֆլիս մարդը Խինկալի կարգին չեն տալիս, դու մի ասի Երևանի Խինկալին ավելի համով է։ Սովորեցին, չէ, ինչ է եղել, որ գնացին տեսան, ընդդեմը լավը վերցեցին, բերեցին, վատը չեն բերելու։ Շատ լավ է, միջավայր են փոխում, երկիր են փոխում, բայց նույնը Վրաստան, Թիֆլիս գնացողները նշում են, որ մեծ սիրով կմնային Հայաստանում նշելու, բայց Հայաստանում տեղ չկա, գները պարզապես թույլ չեն տալիս։ Դուք որպես գիտնական, կարող եք ինչ-որ բան, երբևէ ձեր մտքով անցել է առաջարկել ամանորը նշելու մի տարբերակ ձև, այն ինչ դուք նշեցիք արդեն ձեր մտածածն է, պարզ է, ինչպես են նշում Ենոքավանում, ապագա ռեզոլթում, որ դարձել ավանդություն է դարձել։ Դարձել է ավանդություն էլի, այո, եւ մեծ սիրով գալիս են, որևէ տարբերակ անցել է, թե ինչպես կարող են օրինակ նշել երիտասարդները ամանորը, որը ավելի հետաքրքիր կդարձնի իրենց տոնական օրերը։ Հենց հիմա, հենց այս պահին դիմում եմ ռադիո ունկնդիրներին, նրանցից հատկապես այն ունկնդիրներին, ովքեր աշխատում են գիտությունների ազգային ակադեմիայում, բուհական գիտության ոլորտում։ Սիրելի ունկնդիրներ, ռադիո ունկնդիրներ, տեսա ունկնդիրներ, գիտական համույթ, հրավիրում եմ ձեզ ապագա ռեզորտ ձեր կոլեկտիվով եկեք, մեկ շաբաթ անցկացրեք ձեր հանգիստը, ինչը մի սիմվոլիկ գնով, ասենք 5000 դրամով, այդպիսի առաջարկ ոչ մի տեղ չկա հաստատ, բայց մի պայմանով, դուք 5 օրվա ընթացքում 5 դասախոսություն պետք է կարդաք, ինտերակտիվ, ասենք քննարկվող մեզ հետ, դուք կկարդաք, մենք կլսենք, և կփորձենք հասկանալ, թե ինչպիսին կարող է լինել նոր տարվա տոնակատարությունը։ Լավ, ուրեմն ներկայացված առաջարկների մասին էլ, եթե կլինեն ռադիո ունկնդիրների, հետո կներկայացնենք Ենոքավանի Հանրապետություն այս հաղորդաշարի ընթացքում։ Շատ լավ է, շատ լավ առաջարկ եղավ, և երիտասարդները գուցե մի այլ ձև նշեն, որպեսզի։ Գիտեք ո՞նա, եթե մենք ծույլին ասենք, ինչպես կուզես նշել նոր տարին, ծույլը կասի, դիվանին թին գտամ ու քնեմ, ու եթե այս պահվածքը մենք ընդօրինակենք, կդառնանք բոլորս դիվանին թին գտված քնող նոր տարի նշող։ Եթե երեխային հարցնենք, ինչպես նշես նոր տարին, կասի միացրու մուլտիկը նստեմ նայեմ։ Հա, գիտնականին պետք է հարցնել։ Ասենք, գիտեք ինչ, մենք
մարդիկս, հանրությունը, ինքը անելու է այն, որ ուղղությամբ իրեն կողորթի մասնագիտական համույթը, մեր կողմից, մեզնից դուրս եկած, մեզնից սերված մասնագիտական համույթ։ Պարոն Չիբուխչյան, իսկ կան ավանդական նշման, նոր տարին ավանդաբար նշելու ձևեր, ինչ-որ այդ ձևի մեջ որոշ տարրեր, որոնք չէիք ուզենա երբևէ փոխվեր, որոնք հենց բնորոշում են նոր տարին։ Ես չէի ուզենա, որ այս տարի երևի 18 թվականից մինչ այս տարի առաջ անգամ ես նոր տարին սկսել եմ մասնակցել ապագա ռեզորտում, հետո գնացել եմ արդեն հայրական ըստուն, այնտեղ եմ հասկացրել։ Եվ պատճառը հասկանալի էր, տան մեծը այլևս ես էի այս տարի, այս տարի հայրիկին ճանապարհել ենք։ Ես կուզենայի, որ տան մեծը միշտ տան մնա, տան դուռը բաց պահի, դա լավ ավանդույթ է, պետք է երիտասարդությունն ունենա հնարավորություն գնա, հյուր, մանգա, ուրախանա, աշխարհ տեսնի, իրեն ցույց տա, բայց տան դուռը պետք է բաց լինի, և տան ծուխ պետք է ծխա միշտ, ես դա կցանկանայի բոլոր հայ ընտանիքներին։ Թող այդպես լինի, թող բոլորի դռները միշտ բաց լինեն նոր տարուն։ Պարոն Չիբուխչյան, քանի որ մեր եթերաժամը ինչպես միշտ ավարտվեց, այո, ես կխնդրեմ կարճ այսպես ձևակերպեք, թե ինչ եք սպասում այս տարվանից։ Լիքը լավ բան է, նախ ասեմ ձեզ, ես որ գալիս եմ Երևան, և հանկարծ ինձ բռնացնելու վրա, որ թե ես սովորել եմ, որ մեքենան կարող է հարթ գալ Իջևանից մինչև Երևան և հետ դառնալ, Իջևանում կան գծանշումներ ճանապարհային, դրա պատճառով մարդիկ արդեն հասկանում, որ կարան ոչ թե քշեն զիգզագաձև, այլ քշեն ամերիկյան գծով, սովորում են, մի մոտ միջավայր է փոխվել, կան շատ զարգացումներ, կան երևույթներ, որոնց մասին, որոնց կարիքը մենք ունենք, օրինակ ի վերջո որտեղ են գնում, ինչպես են գնում, ավանդություն ինչպիսին պետք է լինի, կան լիքը գործեր, որ պետք է կատարեն գիտնականները, բայց այս տարի իրավիճակային այնքան լավ բաներ տեղի ունեցել էլ դուսուս, իրոք լավը, բոլորն ուրախ են, դուք էլ եք ուրախ, ես էլ եմ ուրախ, փողոցում մարդիկ ուրախ են, զվարթ են, մարդու տրամադրությունը եթե լավ է լինում և ուրախ է լինում, լավ գաղափարներ են նաև առաջանում, թող այս տարի իրոք գիտնականների գաղափարները փորձենք այսպես ներկայացնել, հա, հնարավորություն տրվի, որպեսզի գիտնականները կարողանան, պահանջում ենք, որպեսզի գիտնականները բոլոր ոլորտներում կարողանան իրենց մոտեցումները ներկայացնել և գիտական, այսինքն հետազոտությունների արդյունքներ ներկայացնեն, և նաև ինչու չէ առաջարկներ ներկայացվեն գիտնականներին, որպեսզի նրանք լուծեն այդ խնդիրները, որոնք այսօր կան թե բժշկության ոլորտում, թե տնտեսություն, ռազմարդյունաբերություն, բոլոր ոլորտներում։ Շնորհակալություն, պարոն Չիբուխչյան, եթերում Ենոք Հավանի հանրապետություններ, կհանդիպենք մեկ շաբաթից, հաջողություն։ Հաջողություն բոլորին։